Georgia Voci. Georgian, այդ կապիտուլյանտին թվում էր, որ ուշք իր առի հատուկ միջոցներ բռնության ենթարկի ժողովրդին, մարդկանց թիվը նվազելու է։ Միաթ ձեր շուրջը նայեք, ու յուրաքանչյուրը ձեր կողքինով հպարտացեք, որ հայազգը ծնկի չի գալու։ Ժորջան, ինչ տեղի ունեցավ այսօր? Այո, այսօր ջրբաժանի օր էր։ Ինչ ենք մենք արել, անընդհատ պետք է հիշեցնեմ։ Ձեր անունից խորհրդարան ենք ներկայացրել մի փաստաթուղթ, որը եթե ամբողջության մեջ ասեմ, մեկ գլխավոր ուղերձ ուներ, որ չի կարող լինել որևէ լուծում, որի պարագայում Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմում։ Սա հայ ժողովրդի պահանջն էր, սա ձեր պահանջն էր, մենք սա տարել ենք խորհրդարան, ասում էինք, եկեք այս փաստաթղթի տակ ստորագրեք, հարց չունենք։ Ժողովուրդ, մենք վստահ ենք, որ իրանք չեն անելու, որտեղ մենք վստահ ենք, որ իրանք դավաճան են, բայց սա այս հրապարակում կանգնած մարդկանց համար չէր, սա արել էինք, որպիսի Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիները, ովքեր դեռ տունը նստած մտածում են, որ սրանք դավաճան չեն, սրանց հետ մի գրամ հույս են կապում, սա նրանց համար էր, որ ողջ հայ ժողովուրդը հասկանա, որ սրանք դավաճան են և ուզում են երկիրը տանել նոր զիջումների։ Այո, այսօր ջրբաժան է։ Ջրբաժան է նրանց միջև, ովքեր ուզում են ունենալ հայկական Արցախ, ուզում են ունենալ պետականություն, ուզում են ունենալ հայրենիք, պարզ, ուզում են հայ մնան, չեն ուզում թուրքի առաջ ծնկի գան, սա ջրբաժան է։ Ժորդ, Նիկոլ այլևս չկա, Նիկոլ այսօր հերթական անգամ պատերազմ հայտարարեց սեփական ժողովրդին, ուրեմն լսի արա, մենք ընդունում ենք քո մարտահրավերը, մենք պատրաստ ենք մեզ պաշտպանելու։ Ժորդ, աշխարհի ամենաքաղաքակիրթ ճանապարհով, օրենքի տարին ոգուն համապատասխան, հրավիրել ենք ազգային ժողովի նիստ, իշխող խմբակից պահանջելով, որ եկեք հայտարեք, որ երկիրը չեք ազնելու, չեն եկե։ Գնացել ենք կառավարություն, ասել ենք այ հողատու, արի ժողովրդին ասա, տես քանի հազար վարչապետ եկե քո հետևից, արի ասա, որ երկիրը չես ազնելու, չի եկե, փախել ա կառավարական ամառանոց, գնացել ենք հետևից, ասել ենք, եթե չես համարձակվում, մենք գիտենք դու իշկան վաղ կոտես, տանըդ մեջից մի հատ գրառում արա, որ երկիրը չես ազնելու, ժողովուրդ չի արել, դրանից հետո ասել ենք լավ, ընդեղ ազգային ժողովի մի քանի օկի լկստվել էին, որ մենք չենք փախ էստեղ ենք, բայց իրականում փախել էին, ասել ենք լավ, մեր համար պարզ ա դու ով եք, բացեք ճանապարհը, գնում ենք խորհրդարան, հետո Ֆրանսիա հրապարակ, չեն բացե ճանապարհը, կալցո օպերացիա են արել, ուժենք իր արել, լկտի ապար, ստորապար, ամենա լկտի ձևերով բռնություն են գործադրել Հայաստանի Հանրապետության քաղաքացու նկատմամբ, ասել եմ ու կրկնում եմ, հաթաթ պատասխան եք տալու, դիմում եմ ոստիկանապետին,
Իրա տեղակալներին են, որ ընդեղ գորում էին, որ ես Սադրանք եմ արը, Սադրանքը դուք եք արը, ստեղից հստակ հայտարում եմ, դուք իրավիճակին չեք տիրապետում, ոստիկանությանը դուք չեք ղեկավարում, ոստիկանությանը ղեկավարում այն Սաքոն ու ինչ-որ օլիգարխներ, բայց պատասխանատվություն կրելու եք նաև դուք! Ուրեմն, մենք պայքարում ենք մեր հայրենիքի համար, մենք պայքարում ենք, որ հայ մնանք, մենք պայքարում ենք, որ պետություն ունենանք, ժողովուրդ, ով ինչ ուզում է ասի, ես պայքարում հետքայլ չկա, նահանջ չկա, գնալու ենք մինչև վերջ, դուք ում համար եք պայքարում, դուք ում համար եք պայքարում, մի դավաճանի, մի հողատույի, ով ուզում այս պետությունը քանդի, ինքը սիրել է այրենակիցներ, ես օրվանից ընդհանրապես վերջացել է, նորից եմ կրկնում, մարտահրավերը ընդունում ենք, պատասխան եք տալու, եթե դուք չեք կարողանում պաշտպանել մեր երկիրը, մենք պատրաստ ենք հա պաշտպանել մեր երկիրը, հա ինքներս մեզ! Ուրեմն, որևէ ուժ, որևէ բռնություն, որևէ ճնշում, ինչ ուզումա թողանեմ, մեկա չեն կարողանալու։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ հստակ արձանագրեք, այսօրվա փաստը ցույց տվեց, որ իրենք այլևս չեն դիմանում։ Հիշում եք, որ ասում էի, տեմպը պահենք, ծավալը ավելացնենք, ծնկի են գալու։ Իրենք այլևս չեն դիմանում, այսօր մենք փաստեցինք, որ ճիշտ ուղու վրա ենք, ուրեմն 35 օր, եթե հաշվեմ ապրիլի 23-ից, այսօր 43-րդ օրն է, մենք միասին փողոցում ենք, միասին պայքարում ենք, տասնյակ հազարավոր մարդիկ, երթեր, ցույցեր, աննազանության ակցիաներ, մեկ մեքենայի հայլի չենք ջարդը, ի շնորհիվ ձեզ, որովհետև մեր նպատակը իրանց պես խանութներ թալանելը չի եղել, քաղաքում բռնություններ գործադրել չի եղել, մեր նպատակը իրանց պես ժողովրդին իրար հակցնելը ու արուն թափելը չի եղել, և չի ու չի լինելու, մեր նպատակն է համախմբել ժողովրդին, սրանց ուղարկել գրողի ծոցը ու մեր երկիրը փրկել, ու այս նպատակի համար մենք անելու ենք ամեն ինչ, պատրաստ եք, պինդ եք, ամուր եք, ձեր ցավը տանեմ, այս ես գնալու ենք առաջ, ուրեմն, նորից եմ ուզում կրկնել, ոստիկանությունը խելագարի հրահանգով ակնհայտ դիմեց Սադրանքի, դիմեց, որովհետև այլևս չէր կարողանում ժողովրդի խաղաղ աննազանդության այս ամեն ինչը հանդուրժել, դիմեց, որովհետև ժողովուրդ այսօր փաստեց, խորհրդարան չկա, կառավարություն չկա, երկրում իշխանություն չկա, իշխանություն այս հրապարակում է և ժողովուրդն է, սա էր պատճառը, որ անիմաստ անտեղի պատճառաբանությամբ գնացին Սադրանքի ժողովուրդ, ոչ շենք են գրավել, ոչ ասել ենք մտնում ենք այդ հողատույի տուն, ոչ ասել ենք մտնում ենք կառավարություն, ոչ էլ ազգային ժողով, ասել ենք ճանապարհը բացեք, գնում ենք, չեն բացը, որպեսզի ցույց տամ, որ կարան ժողովրդի ճանապարհը փակեն, ես էլ ասում եմ, չեք կարա փակեք, ուրեմն ժողովուրդ ջան, ակնհայտա, որ դավաճանը ցնցումների մեջ է, պատրաստա տարբեր Սադրանքների, իսկ մենք ոչինչի տեղիք չենք տալու, ոնց սկսել ենք, այսենց հերթականությամբ գնում ենք առաջ,
Ես ձեզ ասեմ, մեկ անգամ եւս, այսօր վերջնականապես փաս տվեց։ Այն ուղին, որ բռնել ենք ճիշտ է, ու հաղթանակը շատ մոտ, իրենք այլևս չեն դիմանում։ Ուրեմն, նախ առաջարկում եմ, որ այսօր որքան կարող եք շատ մնացեք այս հրապարակում։ Գնացեք մի մասդ, հանգստացեք, արդեն 6-7 ժամա փողոցում եք։ Հագնվեք, սնվեք, բայց վերադարձեք հրապարակ։ Մեր երկու խմբակցության պատգամավորները լինելու են հրապարակում։ Եղեք, որպեսզի ցույց տանք, ինչքան պինդ ենք, ինչքան վճռական ենք, ու ինչքան ուշքիր արեք, այնքան շատանալու ենք։ Վաղը, ժամը 19:00-ին հրավիրում ենք հրապարակ։ Մենք օրը կհամփոփենք, ունենք բազմաթիվ քաղաքացիներ, որ ունեն մի շարք վնասվածներ, թիվը կճշտենք, կայցելենք, կհասկանանք, այս ամեն ինչին կտանք քաղաքական գնահատական, ոստիկանությանն էլ կտանք քաղաքական և իրավական գնահատական։ Մեր պայքարը անկասելի է, ոնց որ սկսել ենք, գնում ենք առաջ։ Ժողովուրդ ջան, ուզում եմ հիշեցնել, որ մեր հայտարարությունից հետո շուրջ 3 տասնյակ քաղաքական կուսակցություններ հայտնել են դիրքորոշում ձեր ներկայացրած օրակարգի վերաբերյալ։ Բոլորը տարբեր ձևակերպումներով կիսել են այն պահանջը, որ դուք ստեղից հնչեցրել եք։ Եկեք ողջունենք այդ քաղաքական ուժերին։ Շուրջ 440 մտավորականներ, գիտնականներ միացել են այս պահանջին, անունները հրապարակված է։ Եկեք ողջունենք մեր արժանապատիվ մտավորականներին, ովքեր միացել են։ 4 տասնյակից ավելի հասարակական կազմակերպություններ միացել են այն հայտարարությանը, որը մերժեցին այդ դավաճանները։ Եկեք ծափա արենք այդ կազմակերպություններին։ Ժողովուրդ, այս հենց հաթաթ բոլորը պետք է միանան մեզ, մեր պահանջներին, մեր օրակարգին։ Մնալու է կապիտուլյանտը հատուկ հանձնարարությունով մի քանի սպասարկուներ ու այդ մի քանի դավաճանները։ Այդ օրը հեռու չի, ուրեմն մեկ անգամ ևս կազմակերպված, վճռական գնում ենք առաջ ու մինչև վերջ, մինչև վերջ, նորից հիշեցնեմ, մենք ստեղ ենք, առաջարկում ենք այսօր որքան հնարավոր է շատ մարդ մնա, վաղը 19:00-ին հանրահավաք։ Մի հատ բռուսները բարձր սիրելի այնակ ստեղ։ Սենց, որ մի հատ բոլորը տեսնեն ձեր ուժը ու զգան։ Միություն, պայքար, հաղթանակ։ Միություն, պայքար, հաղթանակ։ Միություն, պայքար, հաղթանակ։ Դելը մի հատ էլ առանց Նիկոլ Հայաստան։ Հիշում եք, որ ասում էր կմաշվեն, կգնան։ Դե հիմա տես արա ով է մաշվողը։ Ժողովուրդը չի մաշվելու, ժողովուրդը դուրս է եկել պայքարին հայրենիքի համար ու գնալու ենք մինչև վերջ։